Այսօր Միհրան Ծառուկյանի և Արփի Գաբրիելյանի որդու Ռոբերտ Ծառուկյանի ծննդյան տարեդարձն է։ Ինչի է կապակցությամբ Միհրան Ծառուկյանն Instagram-ի էջում հրապարակել է լուսանկարը, որին գիծ գրել է «Ծնունդը շնորհավոր, իմ ֆուտբոլիստ տղա»։ Լուսանկարը հրապարակել նաև Արփի Գաբրիելյանը, որին գիծ գրել է «Քո մայր լինելն իմ կյանքի մեծ ակումբ պատիվն է»։ «Ծնունդը շնորհավոր, իմ սեր»։ Նշենք, որ զույգն այս փուլում համատեղ նկարահանվում է ժառանգություն հումորային նախագծում։ Նշենք նաև, որ փոքրիկ Ռոբերտը դարձավ 2 տարեկան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։